շատ հանգիստ պետք է որսաս, որ ձերքերդ շուտ չհոգնեն։ Իսկ տեղ զուգ չկա, սուտա։ Հերիքա մեկին հավատաս, անմիջապես փորձանքի մեջ ես հայտնվում։ Մի անգամ 20 կիլոյանոց ձուկ բռնեցի։ Հարևաններս տեսան, վախեցան, իբաց աշնա ձուկա։ Բայց ես հո գիտեի, թե դա ինչ էր։ Դրանց միսը շատ համով է։ Իսկ տեղ թորը կցում ես, հանում, դատարկ։ Կամ շատ-շատ 1-2 կիսասատկած ձկներ։ Կարթը կցում ես, 3 ժամ սպասում ես, մինչև ձուկը խփի։ Քաշում ես, մոծակի չափ ձուկը կարթի ծերին թփրտում է։ Դրա համար ձուկ չկա մոտս, թե չկտայի կուտեի։ Պետք է գնամ, արդեն ուշ է։ Ես ուզում եմ դուրս գալ, հետո մի բան կուտեմ։ Կարող եք ինձ այստեղից հանել, թե ոչ։ Շատ եմ խնդրում, ուժերս լրիվ սպառվել են։ Օգնեի մեծ սիրով, բայց չեմ կարա։ Փոսը շատ խորն է։ Մոտս էլ ոչ պարանկա, ոչ աստիճան։ Նույնիսկ խոսալու ժամանակ չունեմ։ Մյուս անգամ ուշադիր ոտեի տակ նայի, նոր քայլի։